Ես մի բանից էի ուզում խոսայ, բայց պարոն Ամիջանյանի ցինիզմը մեր գործընկեր Անուշ Քլոյանի, դաժան ցինիզմը Անուշ Քլոյանի հանդեպ, ինձ ստիպում է սկզբում մի հատ նախաբան անել. Ուրեմն մարդը 10 հոգի է գնդակահարում Երևանի կենտրոնում, կանգնում ասում է, որ ճիշտ է, այդ կրակոցները տեղին են եւ ժամանակին, վաղը հոկտեմբերի 27-ի մասն էլ երևի սենց կարտահայտվեն, ու այդքանից հետո գայց աստեղ ասում է, ես ընդեղ չեմ եղել, վիդեո չկա, բայց ասում են փայտ վերցրեք, դրա համար կարակել ենք։ Այսինքն իրանց տրամաբանությամբ մայիսի 9-ին մենք պետք է զիմլա ոզդուղ զիմլայով խփենք, երի որ իրանք ստեղ լնեն, տենց հրթիռներ էին բաց թողելու, երբ որ ԱԺ-ը ու կառավարական տները էին մտնում, կարող է զիմլա ոզդուղ զիմլայով էլ չպրծնեին ատոմային ռումբի անցնեին, բայց խոսքը սրա մասին չի։ Նոյեմբերի 9-ին։ Խոսքը ուրիշ բանի մասին է, ես հասկացել եմ, ժողովուրդ, որ ընդդիմությունը ճիշտ է ասում, որ պրոբլեմը մենք ենք, որ այս ամեն ինչի պատճառը մենք ենք, մենք պիտի գնանք, որ ամեն ինչ նորմալ լինի, որովհետև երբ որ վերլուծում ես իրանց համար խնդիրներ եւ պրոբլեմները, դա ինքնիշխանությունն է ու ժողովրդավարությունն է, ու իրանք որպես ինքնիշխանության եւ ժողովրդավարության երաշխավոր տեսնում են մեզ։ Այս մարդիկ էտ են ասում, ասում են գնացեք, որ չլնի էտ, որ հանգիստ ապրենք, որովհետև պարզ է, որ լավ բաները դժվարությամբ են ձեռք բերվում։ Այս մարդիկ սրա մասն են խոսում։ Այս մարդիկ ասում են, մենք եկանք ասինք իշխանությունը տվեք մեզ, դուք գնացիք էլի բան հրաժարական տվիք, բերիք ժողովրդավարական ընտրությունները կանցկացնում։ Այս մարդիկ ասում են, մենք ասում ենք հանրավ բանը սահմանադրություն մի փոխեք, դուք գալի ասում եք ժողովրդը պետք է որոշի սահմանադրություն փոխենք թե չէ։ Հիմա եթե ձեր խնդիրը եւ ձեր պրոբլեմը դա ժողովրդավարությունը եւ ինքնիշխանության ձգտումն է, այդ պրոբլեմը անընդհատ մնալու է ձեր վզին, մենք էլ ձեզ խոստանում ենք, հարգելի ընդդիմություն։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։